Կրկին ողջույն։ Եթե ես փռշտում եմ, ուրեմն մենք նկարում ենք անկապ թանկ պրոդուկտների փորձարկում։ Գնաց, KitKat-ը ինչ որ խլոպիա է արտադրել, Mentos-ը սոկ է արտադրել, սամոլյուտ արտադրեք, տենց լավ չի։ Սկսում ենք սրանից։ Клубнիկի համով անկապ պեչենի, ծիծիլյոնից մեկ, KitKat-ի խլոպիաները, բուլ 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 բուլ։ Ей բոգու, լավ հոտ չի գալիս, շանկերի տեսք ունի։ Ինչպես միշտ ես խոզ եմ, փորձում ենք սա։ Ելակի ծամոնով վաֆլի լինի։ Ծիծիլյոնից 10, горячий шоколад։ Տվել եմ 3000 դրամ։ Ես սա խմելուց հետո չեմ հայտնվել Մալդիվներում, ուրեմն արդեն վատ ա։ Ես ինչ անեմ, բայց ես սա այսպես չեմ կարող թողնել։ Սովիկի նոր արտադրանքը ինձ փրկեց։ Նման անբաշար չլինեք։ Սկզբում Սովիկը կակտիվացնեք եռման ջրով, նոր տեղադրեք հագուստը։ Այս միջոցների և Սովիկի այլ արտադրանքի արտիկուլները թողել եմ արդեն նկարագրությունների և քոմենտների բաժնում, եթե պետք լինի, դուք էլ օգտվեք։ Մաքուր շորերով ու հանգիստ սրտով կարանք անցնենք վերջին երեք պրոդուկտների փորձարկմանը։ Բավականին հարմար։ Ռոլտոնի հոտ է գալիս։ Ռոլտոն վերցնեք, համեմունքները լցնեք վրան, այսպես թափահարեք, ուտեք։ Mentos-ի հյութը գրված է shake it, այնպես որ պետք է թափահարենք։ No, բայց դա զիբիլ ա։ Ամեն ինչի համար ես վճարել էի ընդհանուր 9000 դրամ, որոնք գնացին աղբամանը։ Bye bye։